Աստված ներողամիտ է։ Դու էլի ողջ ես։ Վստահ եղիր, որ Աստված քեզ էլ է ներողամիտ էլ է։ Ինչի՞ չեմ ասում, աղբյուրը տաղ չկա, որովհետև քեզ եմ մեղադրում, միայն քեզ։ Գիտես ինչ, ես էլ եմ ինձ մեղադրում, եթե ես ժամանակին ճիշտ քայլերի գնայի, Նաստյանը քայլի չէր գնա։ Ես Անդրեին ներել եմ, իմ դեմ կատարած բազմաթիվ մահափորձեր եմ, աղջկան էլ կներել եմ, իսկ քեզ ինչեր եմ ներել, կարծում եմ չարժի հիշացնել, բայց այսուհետ կլինեմ կտրուկ և շատ դաժան։ Այսինքն պատժելու ես։ Պարտադիր ու առանց ներման ու բեկման։ Երևի քեզ են աշխարհ ուղարկելու մտքից հետ կանգնեմ։ Աշկից վերևներում քեզ սիրում են, ուզում են, որ դու ապրես։ Բայց դեռ չգիտեն քո հաշվով Աստված ինչ պլաններ ունի։ Միայն լավը, միայն դրականը, որովհետև ես մաքուր քրիստոնյա եմ, այլապես շատ մարդկանց հարցերը վախուց լուծած կլինեի։ Իմ հետևից վազելու փոխարեն ավելաբա աղբորդ աղջկան տիրություն անես, որ հետո հայլու մեջ ինքդ քեզ նայելուց չնողկաս։ Աղբորս աղջկա համար առաջի քայլը, որ պտի անեմ, դա բեկին սատկացնելը կլինի։ Միայն փորձիր ու հետո կտեսնես ինչ կկատարվի։ Իհարկե, համեցիր։ Հա, սա էլ քո փոքրի կանկյուննն է, հա՞։ Դե հա, էլի, դես մի բան չի։ Վայ չէ, ինչ ես ատենց ասում, լավ էլ սիրում տաքուկ տեղա։ Տրամադրություն չունեմ, թե չէ լավ կտնդղեի, ինչ-որ բաներ կփոխեի ու սրտանց էլ կուրախանայի, հա։ Այն դեղ էլ ընտանիքիդ նկարը կկախեի, բայց ափսոս ես օրով եմ եկել։ Այդ աղջիկը չի թողում մի կարգին ուրախանանք էլի։ Արդեն չգիտեմ այդ աղջկան ոնց են կոգնելու։ Ամեն ինչ կանեք, կոգնենք աղջկան, ու հնարավորինս չեն թողնի, որպեսի առանց իր երեխեքի լինի։ Ես չգիտեմ այդ երեխեքին մեզ մոտ ոնց ենք պահելու, վախենամ նրանց տանեն։ Է, ոնց կտանեն է, չենք թողնի։ Դե տեսնենք ոնց կլինի։ Դե լավ, արի, արի գնա կարգի։ Գնա այդ բժշկին կանչի։ Ինչի համար, մամ։ Ոնց ինչի համար։ Թողա ինձ ստեղից դուրս հանի, լավ չեմ զգում, շունչս կտրվում այստեղ։ Մի քանի հետազոտություն պետք է անեմ սրտիդ հետ կապված։ Աղջիկ ջան, ինձ պետք չեն այդ հետազոտությունները։ Ինձ իմ ամենակ լեռնումն է հետաքրքրում։ Լեռնում ես կյանքը։ Լեռնում լավ է։ Այ, Աստված իմ, արի կլինի այդ փափուկ բարձեմ իր գողիստակը։ Մամ ջան, լեռնում լավ է։ Այսինքն երեխուս կյանքին վտանգ չի սպառնում։ Չէ։ Սա ինձ չես խաբում։ Այդ դեպքում կարամ մի փոքր շունչ քաշեմ, բայց այդ բան չի փոխում, այն անհասցեն ու դու պիտի պատասխանդ է։ Այդպես չի։ Հա, պատասխան պետք ատա։ Ապրես բոլես, համել դու դրա աղբորը լավ տեղը դրացիր,
այն անհասցե ծնունդին։ Հուսամ դա ցուցադրական չարեցիր։ Ես առհասարակ չեմ խաղում, մամա։ Երևի ժամանակն է, որ ճանաչես աղջիկդ։ Ապրես իմ աղջիկ։ Դա շատ կարևոր էր այսօր ինձ համար լսել։ Ուրախ եմ, որ վերադարձար ընտանիք։ Հազարից մեկին ատրված երջանիկ լինել, հազարից մեկն ա սիրուն կյանքով ապրում, նրանք ընտրյալներ են, իսկ մյուսները տառապում են։ Ես շատ դժվարությունների միջով եմ անցել, ու թվում ա էլ անելիք չկա, բայց ես երեխեք ունեմ, ու պիտի պայքարեմ իմ երեխեքի համար, ես պիտի ուժ գտնեմ իմ մեջ, մարդուց ուժեղը չկա, մարդն ա երկրագնդի միակ հզոր ուժը։ Աստված մարդուն ստեղծելիս նրան հզոր ուժ ա տվել, ու մարդն ինքն էլ չի գիտակցում, թե ինչքան հզոր ա, այս իմ պատմության վերջը չի, ես դեռ պիտի պայքարեմ։ Եթե շատ էր ուզում Նաստյային տեսնեիր, զանգիր, նոր գայիր։ Զանգի թոգաստե։ Դու զանգի։ Հերախոս չունես, թե հերախոսը համարը չունես։ Թե համաչում ես։ Թե դու ոնց որ ժամանակի չուտ ես ուզում էտ ասեն աշխար։ Պսլնքո, դու շաշատ ոտքերիս տակ խլվլաս, տեղս խուստալու մասին մոռացի։ Դու լավ կլոունկ աշխատեիր, գիտես։ Հյուր ունեք? Ունես, կամ էլ ունեիր, հրաժեշտ ուր։ Մհեր հոր եղբար, ինչ ես նշանի տակ առել իմ երեխաների հայրիկին։ Դու քո երեխաների հայրիկին հրաժեշտ ուր։ Ետ կարամ իմանամ ինչ ա եղել։ Ես չեմ ջոգում, դուք սպասում եք ջոգի գեսի չքան կդիմանա։ Հա՞, ես որ էլ չեմ դիմանում։ Դե կրակի։ Հոպար, կրակի։ Դու սուս մնա։ Հոպար, խնդրում եմ վերացրու այն մարդուն, ով առանց տեղյակ պայելու մեզ հյուր ա եկել։ Սա քո մոտ էր եկել։ Բայց լավ ես ընդունել, կայֆա։ Ես խղճում եմ այն երեխեքին, որ դու պետք ա լույս աշխարհ բերես։ Ինչի՞։ Մի հատ կողքից նայեք ձեզ։ Նայեք ձեզ ու կհասկանաք։ Քանի չենք նայել, դու ասա։ Մենք տանը հայելի չունենք։
Պիտի գրակեիր։ Ինչ է քեզ կանգնեցրեց, կարամ իմանա։ Այսօր ջղայնացած ես, հա՞։ Հա, Լենկա, ջղայնացած եմ։ Բայց քեզ ջղայնացնելը հեշտ չի։ Դե փաստորեն քո մոտ ստացվեց ինձ ջղայնացնելը։ Լեո, բայց ես ինչ եմ արել։ Չնայած հասկացվում է, որ ինձ վրա ես ջղայնացած։ Լենկա, Պոնչի զանգը ինձ շատ բարկացրեց։ Մի անգամից ասեմ, որ ուրիշ բաներ չմտածես։ Ես հորս հետ եմ եղել։ Առանց Պոնչին ինչ-որ բան ասելու, չէ՞։ Գոնե կարելի իրան էլ ասեիր, որովհետև է ճիշտ չի, որ ինքը տեղել չես ամեն ինչ մասին։ Գիտեմ։ Ու ինչ ես պատրաստվում անես։ Կասեմ ապերին։ Երբ պիտի ասես։ Երբ որ համարձակություն հավաքեմ, երբ որ կարողանամ նայեմ աչքերի մեջ ու ասեմ, որ մեր հայրը ողջ է ու հայտնվել է մեր կյանքում։ Բժիշկն ասես, որ քեզ վաղը դուրս կգրեն։ Ես մինչև վաղը չէի համբերի։ Դու շատ անհամբեր ես, չի կարելի։ Ես տեսակով ուրիշ եմ։ Չեմ սիրում թիթիզ միթիզ բաներ։ Դե լավ, քեզ շատ անգույն ես ներկայացնում։ Դու իրականում տես չես։ Առանց տուփերի, փուչիկների, ֆնտյաունների, ուզում եմ քեզ մի բան ասել։ Նույնիսկ չեմ ուզում, որ խոսքս ոսկեղենի քնչի։ Ու կամուստանաս ինձ հետ։ Սարավետիսի Արամյանին ճանաչել մեղավոր ՀՀ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվացի առաջին մասով նախատեսված հանցանքում և նրան դատապարտել ազատազրկման 3 տարի 6 ամիս ժամկետով։ Պատճի սկիզբը հաշվել 2020 թվականի ապրիլի 20-ից։ Որոշման պահանջները հանձնարել ուղեկցող ջոկին և Աբովյան քրեակատարողական հիմնարկին։ Դատավճիռը կարող է բողոքարկվել ՀՀ վերաքննիչ քրեական դատարան հրապարակման պահից 1 ամսյա ժամկետում։ Հանցին պատասխանը լսելու արդեն մատանին տեղավորեցիր մատիս։ Որովհետև քո պատասխանը պիտի միայն դրական լիներ։ Մուրճի մի հարված ու ճակատագիրը ուրիշ ընթացք ա ստանում։ Դու ուրիշ մարդ ես դառնում։ Չեմ հավատում, որ արևից, ազատությունից, հարազատներից ու երեխեքից հեռու ապրած տարիները կարող են անհետևանք մնալ։ Ոչ մի բան ես կյանքում անհետևանք չի մնում։ Ես հիմա չեմ զգում իմ հետ ինչ ա կատարվում։ Ես չգիտեմ ինձ ինչ ա սպասում։ Ես ուղակի գնում եմ։ Քայլում եմ ու ոտքերս չեմ զգում։ Քայլում եմ ու երեխեքիս արդեն կարոտել եմ։ Քայլում եմ ու չգիտեմ վաղը ինձ համար կգա թե չէ։ Երեխեքիս էլի կտեսնեմ թե չէ։ Ականջներումս մենակ մուրճի տխկոցն ա, հետահավոր ձայնը, որ ազդարարում ա վերջը, իմ վերջը, ու Լեռնոյի հաղթանակը։ Էլ ոչինչ չեմ հիշում։
տխուր հայացքներ, հրաժեշտի խոսքեր, չեմ ուզում տեսնեմ ու չեմ ուզում լսեմ, ես հիմա չգիտեմ ինչ եմ ուզում, երևի ոչինչ էլ չեմ ուզում, կյանքը կանգ առել ինձ համար, ինչ-որ տեղ, ինչ-որ պահի կանգ առել, մենակ ուզում եմ, որ մարդիկ աչքերը բացեն, սթափվեն, արթնանան երազից, ու գիտակցեն, որ սեր չկա, ու սիրո աներևակայելի թռիչքն էլ չկա, հեքիաթը, պետք չի ապրել հեքիաթում, ես ապրեցի ու իմ հեքիաթը վատ ավարտ ունեցավ, այսօր դու ես, վաղ ուրիշ մեկը, մենք հավերժ չենք, ոնց որ սերը հավերժ չի, ու երբեք էլ չի եղել, ու երևի չի լինի. Ես երբեք իմ երեխեքը չեմ ունենա, նախ չեմ կարող, այդու էլ երկրորդ անգամ չեմ սիրի, չեմ սիրի այնպես, որ ամուսնանալու և ընտանիք կազմելու ցանկություն ունենա։ Հաստատ դուր կգա իմ անակնկալը, սա կլինի մեր հրաժեշտի երեկո։ Որպես ինչ ես եկել մեր տուն։ Հաստատ չեմ եկել ձեռքդ խնդրելու։ Փառք Աստծո, իրար լավ հասկացանք։ Չես պատկերացնի, ոնց եմ քեզանից հիասթափվել։ Ես նույնպես, ու սենց ավելի լավ ստացվեց։ Երկուսս էլ խորը քնից արթնացանք ու ճանաչեցինք իրար։ Գոհ ես։ Ինչից։ Որ Սառայի նման անմեղ մարդուն փակեցիք։ Ինչի Սառան անմեղա քո համար։ Պաստորեն տենց, հա? Եթե անմեղա, ինչ էր անում աղբերս հիվանդանոցում, չլինի հանգստանալու երեկել։ Մեթե սա կարակ փոխվեցիր, դարար պաշպանը անմեղ ընտանիքիդ։ Իրոնիայով չխոսաս ընտանիքիս մասին։ Կարող եմ հատել խոնարվեմ, որ լավ լինի, գոհ մնաս։ Քանի տնեցիք չեն եկել, գնամ։ Վախացրիր, հա, ումով։ Ես քո գալու նպատակը չեմ հասկանում։ Պետք արդեն հասկացած լինի իր, եկել եմ Սառայի երեխեքին տանելու։ Լուրջ ես ասում, այդպես մի անգամից, հա՞։ Հա, ու դու երեխեքին գտաս ինձ։ Երեխուն էլ չէ երեխեքին։ Հա։ Դե հիմա ուշադիր ինձ լսի, դուրս ես գալի քո ուժեղ տղու կերպարից ու գնում ես ես տանից, որովհետև դու շատ լավ գիտակցում ես, որ երեխաներին ես քեզ չեմ տալու, որովհետև իրան գտնվում են իրենց ընտանիքում։ Դուք էդ երեխեքին ինչ ընտանիք։ Իրանց հարազատը, իրանց մերնը, որին երեխեքից կտրել եք։ Իրանք մի օր շնորհակալություն կհայտնեն մեզ դրա համար։ Այսինքն, անպատվաբեր մորից ազատելու համար մի օր երեխաները շնորհակալություն կհայտնեն։ Ինչ է ստիպում քեզնից ավելի շատ սասնել։ Ինչի դուրը չեկա, որ Սառայի հասցեին ջերմ խոսքեր չհնչեցրեցի։ Պաստորեն միջև իմ մասկիրով կա երեղել, այ հիմա իրական դեմքը տես ցույց տալիս։ Այ հիմա ես տենում եմ, որ դու գեղամիջի աղջիկն ես, իսկական հորը տան մեջ ես, դու ստիպում ես ինձ, որ ես փոշմանեմ, որ քեզ սիրել եմ։
բայց ոչինչ, ժամանակը կգա կհասկանաս։ Ու իմացի, երեխեքին տանելու եմ, ինչքան կարան թող կարոտները առնեմ, այդ երեխեքը ձեր հետ չեն լինելու։ Երեք տարին ինչ որ չապրեմ, չդիմանամ ու դուրս չգամ ստեղից։ Եթե պետք լինի 33 տարի էլ կապրեմ։ Բայց մեկա դուրս կգամ, դուրս կգամ ու իմ երեխեքին կհասնեմ ու կպատմեմ իրանց ճշմարտությունը, որ իմանան, որ ճանաչեն իրանց օրը։ Դուք մայրը որդի ավելի դաժան ճանապարհով եք անցնելու, քան այն ճանապարհնա, որով հիմա ես եմ անցնում։ Շուտով ինքը դառնալու է այս տան անդամ, դառնալու է իմ կինը, դառնալու է երեխաներիս մայրը ու այս տան հարսիկը։ Ասեմ, որ շատ ուրախ եմ և քեզ համար, և ինձ համար, որովհետև միշտ ցանկացել եմ Սոնայի նման հարս ունենալ։ Երազանքդ իրականացավ էլի։ Իսկ երբ եք պատրաստվում հարսանիքի։ Մեռն քեզ սպասելու։ Դեռ երեխեքի մոտ եք, այլ էր սպասել։ Չնայած ինչի համար էիք ինձ սպասում։ Որպեսզի մեր տան նորությունը իմանաս։ Ասեմ, որ Լեռնան որոշել է ամուսնանալ Սոնայի հետ։ Այո, այսօր Լեռնան ինձ առաջարկություն արել ամուսնության ու ես ընդունել եմ։ Շնորհավորում եմ։ Իդեպ, մամա, ասեմ, որ հարսանեկան արարողություն չի լինելու։ Այո, որոշել ենք, որ միայն պսակադրություն կլինի։ Չեմ հասկանում, ինչի՞ չեք ուզում մեծ և ճոխ հարսանեկան ենք։ Մամ, որովհետև մենք ամուսնանում ենք մեզ համար, ինչ որ մեկին ապացուցելու բան չունենք։ Հա, բացի այդ, իմ ընտանիքը այստեղ չի ու կարծում եմ սիրուն չի լինի առանց իրանց հարսանիքը հանել։ Իսկ մենք կսպասանք նրանց գալուն։ Արի դու մեր պլանները մի խառնիր, մենք ինչ որոշել ենք, թող այդպես էլ լինի։ Լավ, այդ դեպքում մեզ մնում է միայն ուրախանալ ձեզ համար։ Դու էլ մռութներդ մի կախիր, շուտով երեխեքս մայր կունենան ու դու հոգսից կազատվես։ Երեխաների մասին ես սիրով եմ հոգ տանում, նրանք ինձ համար հոգս չեն։ Երևի կարոտն ես առնում ոմն մեկի։ Բացարձակ։ Դե շատ ավելի լավ։ Շատ եմ սիրում, որ սկսում են իրար հոգու հետ խաղալ։ Ես դու ինչ ես անում իմ տանը։ Քո հետ է։ Հանգիստ եղիր, հա, մի խաղի, որովհետև գողության չեմ եկել։ Բա ինչ ես արա։ Մեկ վարկյան։ Հանատ բանալին եմ բերել։ Հանենց ուզում ես ասես չէ իր կարա կոպի անեի։ Շատ բան կարայի անեի, բայց իմ աստը։ Շատ հանգիստ ես էրևում։
Մեկնում եմ դրանից է, բայց դու մի տեսակ անհանգիստ ես երևում։ Ո՞ր ես գնում։ Հոպարիս հետ մեկնում եմ երկրից։ Բա երեխեք։ Մենակ թե չփորձես հա հիմա ինձ հավատացնել, որ քեզ այդ երեխաները հարկավոր են։ Խմենք մեր հրաժեշտի գինացը։ Հետո չթողեցիր կեղտոտվեի։ Չեք ես զգում։ Աղավոր, աղավոր սրտիս աստեղ սատ։ Ես էլ Սառայի համար շատ ա սիրտս ցավում։ Անարդար ա էլի կյանքը, մամ։ Հետո էլ ասում են բարին հաղթում ա չարին, ուր ա։ Այդ մենակ հեքիաթներում ա տենց։ Հեսա կտեսնես այդ երեխեքին նենց կանեն, որ վաղը մյուսուր չեն էլ իմանա, որ Սառա անունով մայր ունեն։ Վայ աղջի։ Վայ աղջի, էլ ուրը տենց թռար, էլ ուր թռար, ամուտ ունեցի հարևանների ինչ կազեն, հարև տղա ջան։ Վայ է։ Չո ասես պախել ես։ Շպեց կարծիք ունես, ազատ են թողել։ Ինչ ես ասաս։ Ինչի՞ չէ իր ասում, այն գիր։ Ուզում էի նվեր անեի։ Հա ի՞նչ ա մամա։ Լսի, ինչ ես իմ հետ ամուսնանում։ Պարապ էի մնացել։ Այսինքն պարապես դու դրա համար ամուսնանում ես։ Է, հա լավ չի։ Հետաքրքիր է։ Իսկ դու ինչ չի համաձայնվեցիր ինձ հետ ամուսնանալ։ Որ սովորես սիրել ինձ։ Լավն էր։ Դու այնքան լավն ես, այնքան բարի ես, այնքան հեզ ես, որ չեմ կարա քեզ չսիրեմ։ Այսինքն արդեն սիրում ես, թե դեռ պետք է սպասեմ։ Արի ճիշտ է չասեմ, կարող ա ոգևորվես, ավելի լավ ա չխոսեմ։ Չես ուզում խոսես, թե չես ուզում խափես։ Իսկ դու ինձ սիրում ես։ Որ չսիրեի, այստեղ ինչ էի անում։ Այնքան ես սիրում, որ երեխեքիս հարազատի նման կսիրես։ Լեռնո, ես այդքանը գիտակցելով եմ առաջարկ ընդունել։ Ես պատկերացնի, ոնց եմ քեզանից հիասթափվել։ Ես նույնպես, ու սենց ավելի լավ ստացվեց։ Երկուսս էլ խորը քնից արթնացանք ու ճանաչեցինք իրար։ Ինչի ինձ ետ կանգնեցրեցիր։ Ինչի ետ պայեցիր։ Չքան եք սիրում դու կարծեր տա։ Պաստորեն հրաշքներ լինում են։ Պաստորեն Նաստյան։ Չէի սպասում, որ դու ինձ նման ձև հետ կա։
կանգնեց նեզ։ Հավատա ես կյանքում, ամեն ինչի պետք է սպասես, ամեն ինչի։ Խոստանում եմ, որ էլ առաջվա պես չինենք, չես պոշմանիք։ Ինչ ես լարում։ Կարող է ես մարդ չեմ, բայց է հիմա ես կեզ կոգտագործեմ։ Կեզ լավն այի։ Չես պատկերացնի ինչ ուրախը, ինչ երջանիք եմ, որ ես ամենի ինձ հետա կատարում։ Լենկա, մենք այսօր պետք է հստակ մի բան հասկանանք։ Սպասի, ես կասեմ։ Չէ, պետք չէ, որ դու ասես։ Դու պետք է Պոնչի հետ խոսաս ու իրան ամեն ինչ բացատրես։ Լավ, կասեմ։ Սպասի, ես կգտնեմ ճիշտ ժամանակը ու կասեմ։ Նայ, կամ դու ես խոսում, կամ ես եմ ասելու։ Ինչ ես ինձ վատ դրության մեջ դնում։ Ես եմ քեզ վատ դրության մեջ դնում, Լենկա։ Դու ես ինձ վատ դրության մեջ դրել ու ասեմ ավելին, Պոնչը արժանի չի, որ դու իր հետ տենց վարվես։ Բայց ես ոչ մի վատ բան չեմ անում ապելին։ Լենկա, էլ չեն քննարկի դրանց հարցը։ Դու Պոնչին ասում ես ու վերջ։ Լավ չէ, մի րոպե։ Լեո, ի՞նչ եղավ։ Լեո, ի՞նչ անեմ քո ամենասը։ Ոչ մի բան, հեսա կասնի։ Լեո, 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 ուշքի արի, օգնեցեք։ Ուշքի արի, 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 ուշքի արի,